Բարի առավոտ, հարգելիներս, բարի գալուստ նոր վլոգ։ Առավոտ շուտ մանկապարտեզից տուն եմ գնում։ Չպուճուր շունիկ էր։ Վայ, հələ նայեք։ Այս մեկն էլ եկավ։ Տուն եմ իջնում։ Երեխեքին բերեցի, Արսենին ու Մարիային։ Ծաղիկները ինչ սիրուն։ Ասեցի ձեր հետ խոսալով գնամ տուն։ Սպասեք, լուսանջատեմ։ Առավոտ շուտ, աղջիկներ ջան, ժարիտի հոտը ընկավ քթովս։ Գնամ, տեսնեմ խանութում, եթե ալյուր կա, ալյուր վերցնեմ։ Գնանք համ հաց թխենք, համ ժարիտ անենք ու վայելենք։ Ծաղիկները, նայեք ինչ լավն է։ Իմ վարդերն էլ ա նոր սկսում բացվել։ Նայեք։ Շատ սիրուն է։ Գեղեցիկ, խնամված։ Էս էլ ա սիրուն։ Հասնում ենք տուն արդեն, աղջիկներս։ Շատ քիչ մնաց։ Ուզում եմ հասկանամ, աղունակ ա այնտեղ, թե շուն ա, թե հավ ա, գցել են մեքենայի տակ։ Գյուղը քնած ա, ով ապրանք ունի, անասուն, իրանք են շուտ արթնանում, և ով գործի ա։ Երեխեքը արդեն մինչև մյուս ամսի 5-ը տանն են, պատ են գցել մեքենայի տակ։ Չէ, հավ ա։ Սպիտակ հավ ա։ Այդպես, այնտեղ կովն ա։ Ոյ, շունչս կտրեց, աղջիկեք ջան։ Արագ-արագ իջա։ Մեքենաներ շատ չի լինում, տաքսի, որովհետև հիմա առավոտ շուտ շատ են էլի կանչեր գրանցում, այստեղից այնտեղ են երեխեքին տանում։ Ես էլ չցանկացա սպասել ու արդեն կես ժամ ա իջնում եմ։ Մի 10 րոպե էլ պետք ա իջնեմ։ Պատկերացնում եք ինչքան հեռու ա մանկապարտեզը, հենց ցենտրում։ Մեր եկեղեցին արդեն երևում է։ Աղա, գլխարկ վերցրեցի, թե չէ ականջներս ցուրտը կտաներ։ Այ տենց սառն ա եղանակը։ Այսօր Գեորգին աշխատանքի ա, թե չէ որ տանն ա լինում, ինքն ա տանում։ Գնանք մի հատ սուրճ խմենք, խանութները փակ էր, չկարողացա ալյուր գնեմ։ Պետք ա գնանք, պիտի չկա, էլի Մագնիտ, տեսնենք։ Վերջապես, աղջիկեք ջան, եկա, հասա տուն։ 35-6 րոպե ա գալիս եմ։ Այսօր, աղջիկեք ջան, հավերից չեմ տեսել, երեխեքին տարա մանկապարտեզ, եկա սուրճ, տուն, Էլինային մազեր կապել, մի խոսքով ժամանակ չեմ ունեցել կամ ասել կամ տեսնեմ ոնց են, ինչքան ճանճահավաք են, նայեք։ Հա, ոնց եք։ Շատ լավ են, չորսածու են ածել։ Հա։ Ահա։ Ջուր ունեն, կեր ունեն, Աննան ցորեն ա տվել, հա։ Ես համ թեփ եմ տալիս, համ ցորեն, որ խոշոր լինեն, էլի շատ նիհար չլինեն։ Այդպես գնացինք։ Կարևորը լավ են։ Գնանք։ Շալա։ Շա։ Շա։ Դուրս են գալիս ու գնում կորում։ Ի դեպ, այն մի հավին գտանք, աղջիկիկ ջան։ Գնացել էր հարևանի այսպես բակում նստել։ Մեր բաբուշկեն է տեսել էր, մտածել էր այդ հարևանինն է։ Հետո մինչև իր ասել, արդեն կիսուրս գտել էր որտեղ է։ Ասեց Արիաննա, գտել եմ։ Թուզ, այս տարի թուզը բավականին բերք ուներ աղջիկներս, բայց չհասցրեց հասնել։ Հələ ինչքան բերք կա։ Գնացինք կացինը վերցնենք, եղանը վերցնենք ու գնանք գործ անելու։ Հələ նայ, լոբին ոնց է երևում։ Այնքան լոբի ա դուս եկել, էլ ասելու չի։ Հարևանի շունը եկավ ստեղ մնաց։ Գալիս են ու չեն գնում, աղջիկեք ջան։ Ոյ։ Եղանը մտավ ոտս։ Եմ ասում ա, ոնց ուզում ես ուղարկի, չի գնում, մնում ա։ Երկու կացինները վերցրի, գնացինք։ Չալո, Էլինան դուրս ա գալու, ասում, չալո, պրիվետ։ Չալոյին նայեք։ Այնքան փոքր էր, հիմա արդեն մեծացել է։ Ինչ չտեն աղջիկս, թե չէ չի թողա գործ անեմ։ Լծաղիկներին նայեք։ Գեորգինան։ Ինչ սիրուն է, վարդերը։ Այսօր տուն տանեմ։ Երևի տեսավ, որ եկա այստեղ, լացում աղջիկս։ Այստեղ Սուսան տատիկը սխտորի տեղն է պատրաստել։ Ես էլ են ծառները կտրեմ, ես հավաքեմ։ Սարսանակ։ Արդեն ոնց որ ուզում ա դուրս գա։ Հետո լսում եմ այն փոսը վառում։ Ահա, մաքրեցի։ Սխտորները, սոխերը երևում է։ Չգիտեմ, ստե մաքրեմ, թե չմաքրեմ։ Մեկը ստե ոչ մի բանը չենք ցանում։ Հավա եկել էր, ստեղ էր մնացել։ Քշելուց հետո մաքրեմ, բայց սիրուն էղնի մաքուր։ Չեմ սիրում կեղտոտ։ Օգտագործեմ, չօգտագործեմ, պետք է անեմ։ Գնամ ձեռնոց հագնեմ կամ, որովհետև այս փշերը միգուցե մատս մտնեն։ Ես եմ հավաքում, հավերին տալիս։ Այ ես։ Աղջիկեք ջան, արդեն կլինի կես ժամ է մաքրում եմ այս տարածքը, տեսաք ինչ էր և ինչ դարձավ։ Էրիկս ասում է, մամ, ոնց որ տղամարդի ուժ լինի մեջդ։ Մի օր կացինով էս ծառները ջարդում էի։ Ասում է, ոնց որ տղամարդու ուժ ունեն, ասում եմ, ասում եմ, բալես, տակի տակ մաման ունի ուժ։ Հələ նայեք, ինչքան ծառ եմ հանել։ Մնում եմ քիչ չորանա, փոցխեմ, փորենք ու վերջ։ Մաքրվեց։ Ահա, գեղեցկություն։ Բարի երեկո, աղջիկներս, ինչպես եք, հուսով եմ լավ եք։ Աղջիկներ ջան, պատրաստվում ենք առավոտ շուտ, պետք է գնանք մանկապարտեզ, միջոցառում ունի Արսենը և Մարիան։ Հա, Էլինա ջան։ Ինչ ես ուզում։ Նստես։ Ահա։ Բարև ձեզ։ Բարև։ Դասա ո՞նց եք։ Բարև։ Լավ ես։ Բարև։ Ինչ եք անում։ Ի անում։ Իմ խուճուճիկն է, իմ վայրի կատուն է։ Ինչ անես։ Բադարա։ Ինչ անես։ Բադարա։ Գլուխը։ Լվացել ես գլուխդ։ Չէ։ Չէ։ Գլուխը։ Ինչ ես արել գլուխը։ Ամուղը։ Հա։ Չէ, չէ, մի արա, այդ ձեռը մի տու, մաման կմիացնի։ Թող մաման միացնի։ Միացրեցինք։ Հիմա ինչ ենք անում, քանի որ առավոտ շուտ։ Մամա։ Թող, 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 թող։ Թող։ Նայեք ինչ ասում, Անելինա։ Բաբիբա։ Ոտոտո։ Ոտոտո։ Քանի որ առավոտ շուտ պետք է Արսենին տանենք մանկապարտեզ, հետո 9-ին 15 պակաս է սկսվում հանդեսը։ Չեմ հասցնելու մինչև այդ դիմակ դնեմ, դիմահարդարվեմ, այդ իսկ պատճառով դիմակը այսօր ենք դնում։ Այսպես պահեմ, միգուցե ցանկանաք գնել, սկրին արեք և գնեք։ Էսա գրկում ենք, հələ նայ մաման ինչ անում, հələ նայ մաման ինչ անում, որ իմ աղջիկը մեծանա, ինքն էլ է անելու, չէ՞։ Հո, հետո, օй, հələ վերցրու, հետո դիմակներ կառնե։ Օ, չէ, սև չի, բա ես էլ մտածեցի սև ա լինելու։ Լայֆհակ։ Թե ինչ լայֆհակ ա, надо կորթալ։ Так, Էլինա, ոնց ես։ Լավ ես։ Հələ նայեք, հələ նայեք։ Քանի որ գործ չունեմ այդպես անելու, հիմա մի 15 րոպե ինձ ժամանակ կտրամադրեմ և կվայելեմ այս դիմակի այնքան կպահեմ, մինչև լավ չորանա։ Երկար ժամանակ ա դիմակ չենք դրել իրար հետ։ Սրանից դնեմ, պա չասում, էդ առավոտ կդնի մաման։ Միակ դիմակն էր, աղջիկեք ջան, որ իմ ամբողջ դեմքը այսպես սիրուն հավաքեցի։ Հիմա գնանք վայելենք 15-20 րոպե, հələ դու տեսնեմ քանի րոպե պետք ա պահ։ Հələ դու տեսնեմ քանի րոպե պետք ա պահենք, 15 րոպե։ Հետո հանում ենք մասկան, ինչպես միշտ մասաժ ենք անում և վերջ, թողնում ենք չորանա։ Առավոտը արդեն կլվացվենք։ Մամա։ Ջան։ Չի կարելի ձեռ տալ։ Գնացինք, 15 րոպեից կմիանամ ձեզ։ Ողջույն, ոնց է աղջիկեք ջան։ Մի անգամից աղջիկեք ջան, դեմքս փոխվեց։ Էրիկս ասում է, մամ, փրես դիմակ դնում, ասում եմ, բալես, որ շուտ չծերանամ։ Ասում է, հիմա մենք է պետք է դնենք, որ մենք է չծերանանք, ասում, չէ, դե դուք տղա եք։ Мама, ещё тут է։ Հա? Մամա, тут է։ Ինչ ուտել։ Մամա, ещё тут է։ Ահա և վերջ, աղջիկեք ջան։ Գնամ երեխաներիս հագուստներն էլ հարտուկեմ ու վերջ։ Մենք պատրաստ ենք վաղվա միջոցառմանը։ Կրկեմ։ Հա։ Գնացինք։ Տեսնենք որտեղ կմիանանք։ Ձեզ լիքը պաչիկներ, սիրեք ձեզ, ամենակարևորը խնամեք ձեզ, որքան էլ որ ժամանակ չունենաք, երեխաներ, այսպես բազմազավակ մայրիկ լինեք, ժամանակ գտեք օրվա մեջ ընդամենը 15-20 րոպե տրամադրեք ձեզ, որովհետև երեխաներին էլ առողջ, սիրուն, գեղեցիկ, խնամված մայրիկ է հարկավոր։ Այնպես որ ձեզ ժամանակ տրամադրեք, տեսեք ինձ և դուք ինքներդ էլ կրկնեք։ Իրիկվա որ ժամին էլ լինի, քնելուց առաջ 15 րոպե ձեզ խնամում եք, նոր քնում եք։ Ճիշտ է, ես այդ ամեն օր չեմ հասցնում անեմ, բայց փորձում եմ մաքսիմալ ինձ խնամել, այն որ եթե զգում եմ արդեն վերջ, մաշկս սկսում է չորանալ կամ յուղոտվել, մի անգամից դեմը առնում ենք, որպեսզի շատ շուտ չծերանանք։ Բարի լույս աղջիկներս, բարի առավոտ բոլորիդ։ Աղջիկներս, ես արդեն պատրաստ եմ։ Մազերս նորից մի հատ դիմահարդարեցի, պենեցի, հարդարեցի։ Ահա։ Այսպես։ Մնում ա զարդերս կրեմ և վերջ։ Հողերս հիմա կգցենք։ Աղջիկեք ջան, հեսա 10 րոպես դուրս ենք գալի, այդ ընթացքում կհասցնենք։ Մի հատ մեր առավոտվա սուրճը խմենք միասին ու գնացինք։ Աղջիկներս մեկնաբանություններում գրել էիք այս ջալյուզի մասին, արդյոք որտեղից ենք ձեռք բերել, մենք ենք գնել, թե ոչ, մենք չենք գնել, սիրուններս, բայց Wildberries-ում կա։ Եվ ես ինչպես եմ իրանց հանում լվանում, այս վերևի հատվածը, տեսնում եք, այդ վերևի հատվածը մի փոքր հեռու եմ տալի, ինքը ավտոմատ դուրս է գալիս, լվանում եմ, չորացնում ու նորից նույն ձև կախում եմ։ Ահա։ Բայց մենք չենք գնել։ Wildberries-ում վաճառում են, չգիտեմ արտիկուլը, որովհետև մենք այս ձև ենք գնել տունը, հա, արդեն ինքը կախված էր։ Գնացինք։ Գնանք մի հատ կոֆե խմենք ու ճանապարհենք։